Չորս բան, որ պարտադիր պետք է լինի իմ պայուսակում ճանապարհորդության մեկնելիս։ Սեյվ արա, ուղարկիր ընկերոջդ, իսկ ես պատմեմ։ Հարմարանք ոտքերը բարձր պահելու համար։ Սա պարզապես փրկություն է, հատկապես երկար ճանապարհ գնալիս։ Այն հեշտությամբ կախվում է դիմացի նստարանից, իսկ թռիչքի ընթացքում կոմֆորտն աննկարագրելի է։ Դե իհարկե, power bank։ Հատկապես մենակ ճանապարհորդելիս շատ կարևոր է ճանապարհներին չմնալու համար։ Ատամի խոզանակին փոխարինող այսպիսի պլաստիրներ։ Տեղ չի զբաղեցնում և հնարավոր է օգտագործել ամենաանհավանական վայրերում, անգամ առանց ջրի։ Եվ վերջապես դեղատուփ։ Սա ճամփորդելիս պարտադիր պայման է։ Իմ դեղատուփում միշտ կան ցավազրկողներ, հակաալերգիկներ ու իհարկե իմ սիրելի վիտամինները։ Ես նախընտրում եմ արդեն փորձվածը։ Վիտամին D-ի պակաս ունենում ենք գրեթե բոլորս, անգամ եթե տարին մեկ անգամ ծով ենք գնում։ Այնպես որ չենք մոռանում լրացնել նաև այս բացը։ Ի դեպ, Դեպո D-ի համար ջուրը անհրաժեշտ չէ, այն կարող եք ուտել կոնֆետի նման։ Եթե ինքնաթիռում ունենում եք սրտխառնոց, ապա բնական յուղերով այս պաստելկան իդեալական տարբերակ է։ Ուղղակի դնում եմ բերանս, ազդում է միանգամից։ Իսկ դե տարբեր երկրներում տարատեսակ վիրուսներից պաշտպանվելու համար ես օգտագործում եմ վիտամին C ցինկի համադրությամբ։ Հա, մոռացա ասել, չենք մոռանում նաև մագնեզիումը, հատկապես երբ մենակ եք ճամփորդում ու ձեզ նկարող չկա, դա կատաստրոֆիկ ստրես է օրգանիզմի համար, իսկ սթրեսը մագնեզիումի պաշարը գրեթե զրոյացնում է։ Բոլոր պրոդուկտների մասին մանրամասներն իմանալու համար պլյուս դրեք, կուղարկեմ։